Շնորհակալություն, ցարգոփող նախագահ, արգելի գործընկերներ, արգելի քաղաքացիներ։ Ես ներողություն եմ խնդրում, որ սիրելի քաղաքացիներ, որ դուք բարբերաբար ականատեսեք լինում ինչ-որ ճղաձգումների ու ճղաձգումների մարդկանց կողմից, ովքեր ներկայացնում են մի քաղաքական ուժ, որը իր բնույթով հպատակության, ստերկության մի յուրահատուկ ցուցիչ է ու կարելի է ասել պատմական ցուցանմուշ, որտեղ սիրելի քաղաքացիներ, ես ինքս էլ շատ լավ եմ հիշում, որ 2013-ին օրինակ իմ որպես Հայաստանի Հանրապետության պարզապես քաղաքացու արժանապատվությունը, որպես մի պետության քաղաքացու, որը տարիներ շարունակ բանակցություններ էր վարում Եվրոինտեգրման շուրջ, ուղղակի մի գիշերում ինչ-որ մեկը, ըստ երևույթին բադեմ-բադեմից դեռ խումարի մեջ մնացած, շեշտում եմ խումարի, ոչ թե ղումարի, թեև տվյալ պերսոնաժի դեպքում շփոթել է հեշտը, գնաց ու մի գիշերում որոշեց, որ պետք է Եվրոինտեգրման վեկտորը փոխի դեպի ԵԱՏՄ ինտեգրում։ Դե ակնհայտ է, բնականաբար չարլեզուներն ասում են, խորհուրդ եմ տալիս չհավատալ այդ չարլեզուներին, որ դրան նախորդել է վզակոթին ինչ-որ մի հարված, բայց դա չարլեզուներն են հուշում ու բնավ իրատեսական չեմ համարում ես անձամբ այդ կանխավարկածը։ Ձելի քաղաքացիներ, ես հիշում եմ, որ երբ որ ես էլի պատգամավոր չէի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի էի, ինչ նվաստացուցիչ էր իմ համար, որ իմ երկրի հետ նույն պերսոնաժի պատգամավորները իմ երկրի ազգային ժողովի ներկայացուցիչները արդարացնում էին այդ Ռասիա 24-ի պետության կողմից Ադրբեջանի զենքի մատակարարումները, ասելով, դե դա ընդամենը բիզնեսը, դրա մեջ ուր եք մտնում։ Հիշեցնեմ, որ նրանք նման կերպ փորձում էին արդարացնել Ռուսաստանի կողմից Ադրբեջանին Սոնցեպյոկերի մատակարարումը, Տոսմեկա, Սմերչերի մատակարարումը, Տ-90 տանկերի մատակարարումը։ Ձելի քաղաքացիներ, այդ ժամանակ ինձ համար ակնհայտ էր, որ այդ զենքերը մատակարարվում են, որպեսի վաղը մյուսօր կրակեն մեր զինվորների վրա, որ դրանից վաղը մյուսօր մահանալու են մեր զինվորները։ Ես դա հասկանում էի, դրա մասին չգիտեմ, ինչ որ խոսում էի, հանրային չէի էլ խոսում, դա կարևոր էլ չէր, բայց իմ երկրի պատգամավորները դա արդարացնում են, դե դա ուղղակի բիզնեսը։ Հասկանում եք, այդ մարդիկ ավանսով մեր զինվորներին սպանող զենքերը բիզնես էին անվանում ու ասում էին, որ դրա վրա խորանալ պետք չէ։ Ու սիրելի քաղաքացիներ, առնվազն ակնհայտ է, որ այդ ամեն ինչը իրենից ենթադրում է ու ներկայացնում է մի յուրատեսակ երևույթ, որը պատմության մեջ հավերժ կմնա որպես քաղաքական ստերկության ամենավառ օրինակներից մեկը։ Շնորհակալություն։ Թադևոս Ավետիսյան, հաջորդ ձեռնությունը։